Բարձրացած AMG հերոստանգերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Մաթյո Միլլերը հրաժարվել է մեկնաբանել դեսպան Մարկ Լիբի Շուշի այցը։ Շերիֆի օգնականին բռներ են վանդարյալին թմրանյութ տալիս։ Վլադիմիր Պուտինն այսօր 5-րդ անգամ ստանձնել է Ռուսաստանի նախագահի պաշտոնը։ Ուկրաինայում կանխել են Զելենսկիի դեմ մահափորձը։ Նախկին ոստիկանապետի համար 11 տարի են ուզել։ Կիրանցի վարչական ղեկավարը գոհ է սահմանազատումից։ Նիկոլ Փաշինյանը խոսել է գործակալական ցանցերի մասին։ Նախորդին Ադրբեջանում Ամերիկայի դեսպան Մարկ Լիբին այցելել էր Արցախի օկուպացված Շուշի քաղաք։ ԲՏ դեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Մաթյու Միլլերը հրաժարվել է մեկնաբանել դեսպան Մարկ Լիբի այցը։ Ճեպազրույցի ժամանակ հարց է ուղղվել Միլլերին դեսպանի այցի մասին, ինչպես նաև ինչ ակնկալիք ունեն առաջիկայում Ղազախստանում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումից։ Ես այս հարցի վերաբերյալ որևէ մեկնաբանություն եւ ակնկալիքներ չունեմ, ասել է նա։ Նախագահ Ջո Բայդենը Հոլոկոստի ժամանակ սպանված 6 միլիոն հրեաների հիշատակին նվիրված ելույթում նախազգուշացրել է, որ հակասեմիտիզմի սպառնալիքն աճում է։ Պարզ հարկմանությամբ այլևս երբեք ինձ համար նշանակում է երբեք չմոռանալ։ Երբեք մի մոռացեք նշանակում է, որ պետք է շարունակենք պատմել պատմությունը, շարունակենք սովորեցնել ճշմարտությունը, ասել է Բայդենը։ Ճշմարտությունն այն է, որ մենք վտանգի ենք ենթարկում մարդկանց, երբ նրանք չգիտեն իրողությունը։ Բայդենը հիշեցրել է նաև Մերձավոր Արևելքում հակամարտության վերջին սրացումը։ Բայդենը օգնություն է խոստանում Իսրայելին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Վաշինգտոնը, չնայած տարաձայնություններին, պատրաստ է աջակցել Իսրայելին։ «Ես լիովին հավատարիմ եմ հրեա ժողովրդի, Իսրայելի անվտանգությանը և նրա անկախ գոյության իրավունքին, նույնիսկ չնայած մեր միջև առկա տարաձայնություններին», ասել է Բայդենը, ելույթ ունենալով Վաշինգտոնի Հոլոկոստի թանգարանում։ Միևնույն ժամանակ Բայդենը քննադատել է Պաղեստինի ամեդ գործողությունները երկրի համալսարաններում։ Ամերիկյան համալսարանում, Ամերիկայի որևէ վայրում տեղ չկա հակասեմականության, ատելության կամ բռնության սպառնալիքների համար», ընդգծել է նա, հավելելով, որ բռնի հարձակումները և գույքը վնասելը խաղաղ ցույցեր չեն և դրանք հակասում են օրենքին։ 12 հանրապետական սենատորներ համատեղ նամակով սպառնացել են միջազգային քրեական դատարանին պատժամիջոցներ սահմանել, եթե դատարանը որոշի Գազայի հատվածում մարտական գործողությունների առնչությամբ Իսրայելի պաշտոնյաների, այդ թվում վարչապետ Բենյամին Նեթանյահուի նկատմամբ ձերբակալության հրամանագիր արձակել։ Սենատոր ներն ապրիլի 24-ին են նամակն ուղարկել միջազգային քրեական դատարանի դատախազ Քարիմ Խանին։ Նամակը ստորագրված օրենսդիրների թվում են Թամ Քաթանը, Մարկո Ռուբիոն և Թեդ Քրուզը։ Միացյալ Նահանգները թույլ չի տա միջազգային քրեական դատարանին քաղաքականացված գրոհներ կատարել մեր դաշնակիցների վրա։ «Գործողություն ձեռնարկեք Իսրայելի դեմ, մենք գործողություն կձեռնարկենք ձեր դեմ և պատժամիջոցներ կսահմանենք դատարանի անձնակազմի և հարակից անձանց նկատմամբ, կարգելենք ձեզ և ձեր ենթականերին այցելել Ամերիկա», նշված է նամակում։ Սենատում դեմոկրատական մեծամասնության ներկայացուցիչ Քրիս Վան Հոլենը իր հանրապետական գործընկերների նամակը որակել է որպես ճնշում դատարանի վրա և արարք, որը կարելի էր ակնկալել մաֆիայից, բայց ոչ սենատորներից։ Վաշինգտոնը հետաձգել է Իսրայելին ճշգրիտ կառավարվող զենքի վաճառքը։ Այս մասին հայտնում է The Wall Street Journal-ը հղումանելով աղբյուրներին։ Ըստ կայքի, խոսքը Ջեյ Դամ ուղղորդման շուրջ 6,500 լրակազմերի վաճառքի մասին է, որոնք կարող են սովորական օդանավերի զինամթերքը վերածել ուղղորդվողի։ Նշվում է, որ կոնգրեսը $260 միլիոն արժողությամբ առաջարկվող գործարքի մասին տեղեկացվել է հունվարին, սակայն օրենսդիրները երբեք պաշտոնական ծանոցում չեն ստացել։ Այդ ժամանակից ի վեր Ջո Բայդենի վարչակազմը անհրաժեշտ միջոցներ չի ձեռնարկել վաճառքն իրականացնելու համար։ «Սա անսովոր է, հատկապես Իսրայելի հետ կապված, հատկապես պատերազմի ժամանակ», կոնգրեսի աղբյուրը չհստակեցնելով այն պատճառները, թե ինչու է վաճառքը հետաձգվում։ Վլադիվաստոկի Պերվոմայսկի դատարանը մայիսի 3-ին մինչև հուլիսի 2-ը
Կալանավորել է ամերիկյան զինծառայողի, որը կասկածվում է գողության մեջ։ Ամերիկացուն կասկածում են զգալի վնաս պատճառող գողություն կատարելու մեջ։ Զինծառայողը սերժան Գորդեն Բլակն է, որը ծառայել է Հարավային Կորեայում։ Այդ երկիր գործողումը ավարտելուց հետո տուն գնալու ճանապարհին արդեն իր նախաձեռնությամբ և առանց հրամանատարության թույլտվության նա մեկնել է Ռուսաստան տեսնելու մի կնոջ, ում հետ սիրավ է պեունացել։ Ռուսաստանում նրան մեղադրել են գողության մեջ։ Կալանավորման մասին ռուսական կողմը տեղեկացրել է պետքարտուղարությանը։ Իսկ Հոլիվուդում մետրոյի կայարանի մոտ անվտանգության աշխատակցին դանակարարած տղամարդուն գնդակահարել է մեկ այլ պահնորդ։ Ըստ ոստիկանության, դանակարությունը տեղի ունեցել վաղ առավոտյան 1500 North Vermont Avenue հասեյում, երբ պահնորդները անտոմ սուղևորի ահազանգ էին ստացել, կասկածյալի հետ վեջ էր ցակել և նրա դեմ արցունքաբեր գազ էին օգտագործել, իսկ երբ նա դանակարել էր պահնորդներից մեկին, մյուսը կրակոց էր արձակել։ Պահնորդին տեղափոխել են հիվանդանոց, իսկ կասկածյալը մահացել է։ Լոս Անջելեսի ոստիկանությունը հայտնել է, թե դեպքի փաստով քննություն է ընթանում։ Los Angeles County շերիֆի օգնականին մեղադրանք են առաջադրել բանտում գտնվող կալանավորին թմրանյութ փոխանցելու համար։ 39-ամյա Michael Meiser-ը ձերբակալվել է անցած շաբաթ շերիֆի գրասենյակի ներքին հետաքննությունների բյուրոյի կողմից։ Հստակ մեղադրանքը չի հաղորդվում, սակայն Los Angeles Times-ը վկայակոչելով իր աղբյուրները նշում է, թե օգնական աշխատում էր Castaic-ում North County քրեակատարողական հիմնարկում։ Մինչ դատարանի կողմից վճռի հրապարակումը նրան ազատ են պարտականությունների կրումից։ Մայզրը երկար ժամանակ եղել է դիտարկման տակ, նրան նկատել են Լոս Անջելեսում հերոին գնելիս և բանտ ուղևորվելիս։ Նոր քննություն Boeing-ի դեմ։ Միացյալ Նահանգների քաղաքացիական ավիացիայի դաշնային վարչությունը նոր հետաքննություն է սկսել Boeing ավիատիեզերական կորպորացիայի նկատմամբ։ Քաղաքացիական ավիացիայի դաշնային վարչությունը Boeing-ի նկատմամբ նոր հետաքննություն է սկսել այն բանից հետո, երբ ավիարտադրողը վերջերս հայտնել է, որ իր աշխատակիցները կարող են բաց թողնել Boeing-ի 787 Dreamliner-ի որոշ ստուգումներ և կեղծել փաստաթղթերը, ասվում է Wall Street-ի հրապարակման մեջ։ FAA-ն էլ ավելացրել է, որ ընկերությունն արդեն վերստուգում է այս շարքի բոլոր ինքնաթիռները և մշակում է հայտնաբերված թերությունները վերացնելու ծրագիր։ Ապրիլի սկզբին Boeing-ի ինժեներ Սեմ Սալեփորն ասել է, որ Boeing-ի երկարաժամկետ 787 Dreamliner ինքնաթիռի ֆրյուզելաժները կարող են լուրջ թերություններ ունենալ կապված դրանց արտադրության և հավաքման հետ։ Նշվել էր, որ հնարավոր է, որ չի ավարտվել Boeing 787 Dreamliner որոշ ինքնաթիռների անհրաժեշտ ստուգումները։ Վերջին շրջանում մի քանի անգամ արձանագրվել են Boeing ինքնաթիռների տեխնիկական խնդիրներ։ Օրինակ, Լեհաստանի առաջնորդ Անջեյ Դուդան Ամերիկայից վերադառնալուց հետո նախագահական 737-ի վրա անսարքություն հայտնաբերելուց հետո ստիպված է եղել օգտագործել պահեստային մեքենա։ Հունվարի 5-ին Ալյասկա Airlines ընկերության Boeing 737 Max 9 օդանավն ընկել է ֆլյուզելաժի հատվածից օդում և ուղևորների խցիկը ճնշվել է։ Boeing-ը արտադրում է քաղաքացիական և ռազմական ավիացիոն տեխնիկայի լայն տեսականի մշակում տիեզերական ծրագրեր։ Boeing-ի կառուցվածքում գործում են երկու խոշոր ստորաբաժանումներ՝ Boeing Commercial Aeronplanes, որը զբաղվում է քաղաքացիական ինքնաթիռների կառուցմամբ, և Integrated Defense Systems, որն իրականացնում է տիեզերական և ռազմական ծրագրեր։ Վիկտորվիլում մայրը և երեխան բուժօգնություն են ստանում հիվանդանոցում, երբ վեճից հետո կնոջ ամուսինը գնդակահարել էր նրանց դեպքը տեղի ունեցել կեսգիշերից քիչ առաջ 5300 La Paz Drive հասեյում։ Ազգանգով ժամանած ոստիկանները գտել էին 33-ամյա կնոջը և 10-ամյա երեխային հրազենային վնասվածքներով տեղափոխել հիվանդանոց։ 31-ամյա Christopher Bolger-ը վիճել է կնոջ հետ, կրակել պարանոցի հատվածում, գնդակը դիպել է նաև երեխային։ Bolger-ին ձերբակալել են մեղադրանք առաջադրել։ Մեքենայի առևանգման մեջ կասկածվողը ձերբակալվել է South Los Angeles-ում վայրի հետապնդումից հետո։ Dodge Charger սպորտային մեքենան սլացել է բնակելի փողոցներով, անցել հանդիպակաց ուղեգոտի, կանգ չի առել նշանների տակ։ Փորձելով փախչել ոստիկաններից, նա մեքենայով մնացել է աղբատարի և կայանված մեքենայի միջև։ Վարորդը փորձել է ոտքով փախչել, բայց կարճ ժամանակ անց ձերբակալվել է։
Էկոպարկում ճանապարհային պատարի հետևանքով Լոս Անջելեսի ոստիկանության երկու սպաներ վիրավորվել են, իսկ վարորդին ձերբակալել են ոչ ստապ վիճակում մեքենա վարելու մեղադրանքով։ Լոս Անջելեսի ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել կեսգիշերից առաջ Stadium Way-ի և Lilac Terrace-ի խաչմերուկում։ Ոստիկաններին տեղափոխել են հիվանդանոց բուժօգնություն ցուցաբերել և դուրս գրել։ Կասկածյալի ինքնությունը չի հաղորդվում, նրան կալանավորել են։ Ուկրաինայում կանխել են Զելենսկիի դեմ մահափորձը։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը բացահայտել է նախագահ Վլադիմիր Զելենսկիի և երկրի բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարության այլ ներկայացուցիչների սպանությունը նախապատրաստող գործակալների ցանց։ Այս մասին Ուկրաինայի անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածել։ Ուկրաինային անվտանգության ծառայությունը գործակալների ցանցի ղեկավարելու մեջ մեղադրել է Ռուսաստանին։ Ծրագրերը պետք է իրականացվեին գործակալական ցանցի կողմից, որը նախապես բացահայտվել է Ուկրաինայի անվտանգության ծառայության կողմից պետական պահպանության վարչության աջակցությամբ։ Ցանցում, որի գործունեությունը անվտանգության դաշտային ծառայությունը վերահսկում էր Մոսկվայից, ընդգրկված են ուկրաինական վարչության երկու գնդապետներ, որոնք գաղտնի տեղեկատվություն էին արտահոսում Ռուսաստան, հայտնել է Ուկրաինայի անվտանգության ծառայությունը։ Ըստ հաղորդագրության, հետախուզական ցանցին խնդիրներից մեկն է եղել նախագահ Զելենսկիի ոչնչացման ծրագրի իրականացնողներ գտնել նրա անվտանգության աշխատակիցներին մոտ կանգնած զինվորականների շրջանակում։ Ուկրաինայի անվտանգության ծառայության պնդմամբ հանցագործները պետք է պատանդ վերցնեին պետության ղեկավարին, ապա սպանեին։ Բացի Վլադիմիր Զելենսկիից, հակառակորդը նախատեսում էր ոչնչացնել Ուկրաինայի անվտանգության ծառայության ղեկավար Վասիլի Մալյուկին, հետախուզության գլխավոր վարչության ղեկավար Կիրիլ Բուդանովին և այլ բարձրաստիճան պաշտոնյաներին, նշվում է հաղորդագրության մեջ։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը հավելում է, որ ըստ ծրագրի հավաքագրված գործակալը պետք է հետևեր հսկողության տակ գտնվող անձի տեղաշարժին և փոխանցել անհրաժեշտ տեղեկատվությունը։ Այնուհետև նախատեսվում էր հրթիռային հարված հասցնել այն տանը, որտեղ գտնվում էր տվյալ անձը։ Այնուհետև, ըստ հաղորդագրության, պլանավորված էր անօթաչու թռչող սարքով հարված հասցնել խոցված տարածքում մնացած մարդկանց, որից հետո էլ մեկ այլ հրթիռով ոչնչացնել հետքերը, հավելում է ծառայությունը։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը հայտնում է, որ գործակալի համար համապատասխան զինամթերքն ապահովել է ուկրաինացի գնդապետը։ Բացի այդ, անվտանգության ծառայությունն արձանագրել է ծրագիրը հնարավոր իրականացնողի զեկույցները, ձերբակալվածներին սպառնում է ցմահ ազատազրկում։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված րոպեներ անց, մինչ դուք բաժանորդագրվեք մեր սոցցանցային էջերին։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Ես անսպարս սիրահարված եմ մեր հայկական մաքուր երաժշտությանը և դասական երգարվեստին, որը որ անսպար է, ինչ-որ մի գրավիչ բան պետք է գտնես, որ բերես լսի դահլիճը քեզ։ Ես երգով զրուցում եմ իմ հանդիսատեսի հետ, խոսում ես բնական ձայնով, ոչ ձայնագրությունով։ Ինքը հանդիսատես է, ինքն է տարածողը, ինքն է հասկացողը արվեստի իսկական էությունը։ Պետք է դրան ամբողջ խմես, որովհետև դա ուղիղ ներգործություն է սրտի լարերի հետ։ Այս արվեստը կարող է քեզ դարձի բերել քո իսկական էությանը, բարձրալի կատարողի և հանդիսատեսի մեջ մի եռանկյունի կապ կա։
Պաշտպանության նախարարության զորամասի պահպանության տեղամասում մայիսի 7-ին ժամը 14:00-ի սահմաններում հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող 39-ամյա Արտակ Սերյոժայի Ավալյանի դին հրազենային վնասվածքով, հայտնում է ռազմական գերտեսչությունը։ Դեպքի հանգամանքները ամբողջովին պարզելու նպատակով ընթանում է քննություն։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործով հանրային մեղադրողը միջնորդել է պատիժ 11 տարի ժամկետով։ Ըստ փաստաբանի, մայիսի 14-ին պաշտպանական կողմը հանդես կգա ճառով։ Գասպարյանը մեղադրյալ է մի քանի գործերով, այդ թվում խոշոր վատման լիազորությունների չարաշահման մոտ 5 միլիոն դոլարի ունեցվածքի օրինականացման դրվագներով։ Այն պահից, երբ Կիրանցի վարչական ղեկավար Կամո Շահինյանն հայտարարել է սահմանազատման գործընթացի դադարեցման իր տեղեկությունների մասին, ոստիկանները և բերետավորները հեռացան գյուղի տարածքից։ Շահինյանն ասել է, որ տվյալ պահի դրությամբ գոհ է սահմանազատման արդյունքներից, շեշտելով այն 57 հողակտորները, որոնց շուրջ գյուղացիները մտահոգություն էին հայտնում, այս պահի դրությամբ հայկական վերահսկողության տակ են։ Վարչական ղեկավարը նաև նշել է, որ 11 ներկայացումն է տեսել, որը Խերիմլի և Կիրանցի սեփական հողերը բաժանող գետի մեջ է տեղադրված։ Նիկոլ Փաշինյանը խոսել է գործակալական ցանցերի մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ասուլիս է տվել խոսել գործակալներից։ Ըստ Փաշինյանի, նրանք, ովքեր ասում են սահմանազատման կասեցում, ուրեմն նրանց քաղաքական օրակարգը պատերազմ սադրելն է։ Այդ անձանց օրակարգը նաև պատերազմի արդյունքում իշխանափոխություն ապահովելն է, ոչ ընտրական ճանապարհով, ինչպես նաև ոչ լեգիտիմ մարիոնետային իշխանության հաստատումը Հայաստանում։ Հայաստանի ինքնիշխանության և պետականության դեֆակտո լուծարում, դե յուրե լուծարումից առաջ, սա է այդ սցենարն ինձ համար, ասել է Փաշինյանը։ Այս օրակարգին աջակցելու մեջ վարչապետը մեղադրել է օտար երկրներում ծվարած նարկոբարոնների, կրիմինալների, որոնք Փաշինյանի տեղեկություններով հավաքագրված են օտար երկրի հատուկ ծառայությունների կողմից, և այդ ծառայությունների ազդեցության գործակալներ են կատարել, կատարում են հստակ հանձնարարություններ։ Փաշինյանը նշել է, թե գիտեն նաև Հայաստանում գործակալական ցանցերի մասին։ 2020 թվականից հետո տասնյակ մարդիկ պետական դավաճանության հոդվածով կալանավորվել են, ենթադրում են, որ նրանց մեծ մասն արդեն դատապարտյալի կարգավիճակ ունի։ Դեպքեր կան, որ մենք գիտենք, որ մարդը գործակալ է, բայց կա նաև ապացուցման շեմ։ Շատ կարևոր է օպերատիվ տվյալներ ունենալ։ Մենք գիտենք նաև Հայաստանում գործակալական ցանցերի մասին, բայց ինչու չեն ձերբակալվում այդ ցանցերը, ինչպես նախկինում։ Ձեզ թվում են ախորդները, որ ձերբակալվել են, դա մի օրում է տեղի ունեցել։ Ոչ, դա մեկ օրում տեղի չի ունեցել, դա հստակ ընթացակարգով է տեղի ունենում։ Երբ կա կասկած, այն ստուգվում է, երբ այն հիմնավորվում է, ապա աշխատանք է տարվում ապացուցման շեմի մասին, նշել է նա։ Փաշինյանը խոսել է նաև ռուսական ալիքների մասին։ Մենք, հաշվի առնելով բարեկամական հարաբերությունները մեր երկրների միջև, պատրաստ ենք մեկ անգամ խնդրել, երկու անգամ խնդրել, երեք անգամ խնդրել և անգամ 7 անգամ խնդրել, իսկ հետո մեկ անգամ պահանջել, երկու անգամ պահանջել և անգամ 7 անգամ պահանջել, և եթե 7 անգամից հետո այդ պահանջն անտեսվի, ապա այդ բոլոր հեռուստաալիքները չպետք է հեռարձակվեն Հայաստանում, դա բացառվում է, ասել է Փաշինյանը։ Հունաստանի արտգործնախարարությունը հայտնել է, թե Ստամբուլում նախկին բյուզանդական եկեղեցին մզկիթի վերածելը ու այն պաշտոնական բացելը վիրավորում է կառույցի որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության հուշարձանի բնույթը։ Նշենք, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հերակա կարգով ղեկավարել է Կորայում գտնվող Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու բացման արարողությունը, որը թուրքերեն հայտնի է որպես Կարիե Մսկիթ։ Հունաստանի արտգործնախարարությունը նշում է, որ Թուրքիայի իշխանությունների որոշումը մարտահրավեր է միջազգային հանրությանը։ Մոսկվայի Բասմանի դատարանը աբեկչությունն արդարացնելու մեղադրանքով և հետաքննիչների պահանջով երկու ամսով կալանավորել է 65-ամյա լրագրող Նադեժդա Գևորկովային։ Այդ մասին հայտնել է նրա որդին՝ լրագրող Վասիլի Պոլոնսկին։ Նադեժդա Գևորկովային երաշխավորել են լրագրողներ Եվա Մերկաչևան, Ալեքսանդր Պրոխանովը և Մաքսիմ Շևչենկոն, իրավաբան Եկատերինա Գորդոնը և մարմնամարզուհի Ալինա Կաբայևայի հայրը Մարատ Կաբայևը։ Իրավապահ մարմիններում կալանավորման հիմք են ծառայել Թելեգրամյան ալիքում 2005 թվականին Նալչիկի վրա Բասայևի հանցախմբի հարձակումը և Թալիբան շարժման գործունեությունը արդարացնող գրառումները։
Պուտինը ստանձնել է պաշտոնը։ Վլադիմիր Պուտինն այսօր 5-րդ անգամ ստանձնել է Ռուսաստանի նախագահի պաշտոնը։ Ռուսաստանի ժողովրդին հղած իր ուղերձում նա դարձյալ խոսել է ընտանեկան արժեքների, ավանդույթների մասին, որոնք ըստ Պուտինի կշարունակվեն միավորել հանրությունն ու կրոնական միավորումներին, քաղաքական կուսակցություններին և իշխանությանը։ Նախագահության 4-րդ ժամկետում հարևան պետության դեմ ագրեսիվ պատերազմ սկսած Պուտինը նաև հայտարարել է, թե Ռուսաստանը չի հրաժարվում արևմտյան երկրների հետ երկխոսությունից։ Ընտրությունը նրանց է։ Արդյոք նրանք մտադիր են հետագայում էլ խոչընդոտել Ռուսաստանի զարգացմանը, շարունակել ագրեսիայի քաղաքականությունը, մեր երկրի վրա ճնշում, թե խաղաղության, թե համագործակցության ճանապարհներ կփնտրեն։ Կրեմլի մեծ պալատում անցկացված երթնակալության արարողությանը մասնակցում էին Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը, պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը, Չեչնիայի ղեկավար Ռազման Կադիրովը և այլ ռուս պաշտոնյաներ և տարածաշրջանային ղեկավարներ։ Այլ պետությունների առաջնորդներ ներկա չէին, նրանց ներկայացնում էին Ռուսաստանում հավատարմագրված դեսպաններն ու դիվանագետները, բայց ոչ բոլորը, թեև ավելի վաղ հայտարարվել էր, որ հրավերներ ուղարկվել են Ռուսաստանում հավատարմագրված բոլոր դիվանագիտական ներկայացուցիչներին։ Արևմտյան երկրների մեծամասնությունը, այդ թվում Ամերիկան, Մեծ Բրիտանիան և Եվրամիության բազմաթիվ պետություններ ներկա չէին։ Հայաստանի դեսպան Վաղար Շաքարությունյանը մասնակցում էր երթնակալությանը, Ռուսաստանի հիմնի տակ էլ զգաստ էր կանգնել։ Մարտին կայացած վիճահարույց ընտրություններում ավելի քան 87% քվե ստացած Պուտինը Ռուսաստանը ղեկավարում է 2000 թվականից, Նիկոլ Փաշինյանը հայտնել էր, թե չի մասնակցելու երթնակալությանը։ Վաղն է մեկնելու Մոսկվա Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովին։ Ռուսական ընդդիմության հանգուցյալ առաջնորդ Ալեքսեյ Նավալնի այրին Յուլիան այսօր տեսաուղերձ է հրապարակել, որում թվարկել է, թե ինչն էր հիշարժան Պուտինի նախորդ նախագահական ժամկետներում, մասնավորապես Պուտինի 4-րդ ժամկետով սկիզբ դրվեց Ուկրաինայի ներխուժմանը, որը հանգեցրեց ոչ միայն բազմաթիվ մարդկանց մահվան, այլև Ռուսաստանի մեկուսացմանը։ Առնվազն 20 մարդ է զոհվել, երբ Իսրայելի պաշտպանության բանակը հարվածներ է հասցրել Գազայի հատվածի հարավային Ռաֆա քաղաքի թիրախներին։ Իսրայելական ռազմական ինքնաթիռները թիրախ են դարձրել նաև Ալ-Շաթի փախստականների ճամբարում տեղահանվածների դպրոցը։ Հարվածների արդյունքում մեկ մարդ զոհվել է կամ վիրավորներ։ 3 Իսրայելի պաշտպանության բանակը սկսել է խաղաղ բնակիչների տարհանումը Ռաֆայի արևելյան թաղամասերից, նախապատրաստվելով պլանավորված ռազմական գործողությանը։ Մադրիդի Պրադո թանգարանում շուտով կցուցադրվի 16-րդ դարի իտալացի նկարիչ Կարավաջոյի կտավը։ Նկարը, որը պատկերում է Հիսուս Քրիստոսին փշետ թագով խաչելությունից առաջ, համարյա թե վաճառվել էր 2021 թվականին իսպանական հաճորդի տանը $1,600, քանի որ շատերը կարծում էին, որ դա Կարավաջոյի աշակերտ Խոսե դե Ռիբերայի աշխատանքն էր, սակայն այն բանից հետո, երբ փորձագետները լրացուցիչ ուսումնասիրեցին արվեստի գործը, պարզվեց, որ նկարը բնօրինակ է Կարավաջոյի կողմից, ով ենթադրվում է, որ իր կյանքի ընթացքում ստեղծել է ընդամենը մոտ 60 նկար և դրա արժեքը կարող է ձգվել տասնյակ միլիոնների, եթե ոչ ավելի։ Վրաստանում հաջորդ շաբաթ կքննարկեն վիճահարույց օրենքը, դիտենք Դավիթ Ղուլազարյանի պատրաստած տեսանյութը։ Եթերում AMJ News-ն է, ամենայն բարիք և հաջողություն, կհանդիպենք վաղը։